20,000 ապրանքատեսակ ներկրում է 7 անձ։ Հարկ եղած դեպքում կհրապարակենք անունները։ Մնացած մոնոպոլիաներում, որտեղ կան բացարձակ օրինախախտումներ, ինչու է ձեր ադեկվատ վարչարարությունը բռնել հատկապես այն փոքր և միջին ձեռներեցների վրա, ովքեր ընդամենը օրվա հաց են վաստակում։ Ձեր դուխը չի հերիքում մտնել այնտեղ, որտեղ կան արտոնյալներ։ Դուխներս հերիքում է։ Եվ մենք մի քանի անգամ հայտարարել ենք, որ խաղի կանոնները պետք է լինի բոլորի համար նույնատու։ Ես ճիշտ ասած այդպիսի ազդակ չեմ ստացել, որ փոքր միջին բիզնեսի համար ոտնձգություններ է կատարվում կամ ինչ-որ խնդիրներ է լինում։ Եթե կան, մենք նստենք մտածենք, թե ինչու՞մն է այդ խնդիրը։ Այո, ձեր դուխը չի հերիքում։ Դուք որ ասում եք հերիքում է, ես էլ պնդում եմ, որ ձեր դուխը միանշանակ չի հերիքում։ Դուք ուսումնասիրել եք, որ մարդիկ, որ տարիներով ապրանքները ներ են կրում, ինչ դեմպինգային քաղաքականությունը իրականացվում, որ եթե մարդ ուզում է այդ նույն բիզնեսով զբաղվի, նրանց տնտեսական ուժը հերիքում է, դուրս են շպրտում շուկայի։ Այնպեսի ուղղակի մակրո մակարդակում վերցնենք ապրանքատեսակները եւ ասենք ընդհանրը 7 ներկլուղին, եւ դա միանգամից ազդակ է, որ այնտեղ շուկաները փակեն, որովհետեւ կան նաեւ օբյեկտիվ պատճառներ, լոգիստիկային տարբեր գործոններ, գնագոյացման ցուցանիշներ, մենք իրենք ազդում են։ Կապիտալը վախենում է ներդրվել այնտեղ, որտեղ կան օլիգոպոլացված շուկաներ, կամ կան կոշտ խաղի կանոններ։ Մենք դա շատ լավ գիտակցում ենք։ Եթե կլինեն նմանատիպ դեպքեր, եկեք միասին նայենք, տեսնենք ինչու՞ն է այդ խնդիրը։ Դուք չեք կարծում, որ այդ տնտեսական մոդելը փոխելու համար քաղաքական որոշումների կայացման ինստիտուտը պետք է փոխեք։ Ձեր ուժը չի երիկում։ Եկեք անկեղծ խոսենք։ Դուք կարող եք անկեղծ մտնել, որ մուտքը շուկա ազատ է, ցանկացած ապրանքի։ Տենց բան չկա։ Կարճ պատասխան եմ, պարոն Մելքոյան, այո։ Դուք պատասխանեք, որ մենք կարողանանք ազատ ենք դիջում